Շանջան, դու հիմա մի բան ես մտածում ենակ, ոնց անես, որ երեխուն քո ձեռքից չվերցեն, բայց ամեն ինչը տենց հեշտ չի, Շուշա, կյանքը տենց հեշտ չի։ Դե ես քեզանից լավ գիտեմ, բայց ես այստեղ մնացողը չեմ, ես այստեղ չեմ մնալու, ես չեմ թողի, որ ես երեխուն մեկը մատով կպնի։ Շուշա ջան, ես էլ եմ կապել ես երեխու հետ, բայց ախր հասկացի, մեր հիմա վեր գնալը ճիշտ չի, սխալա։ Ինչ ուզում ես արա, ոնց ուզում ես մտածի, բայց ես այստեղ մնացողը չեմ։ Շուշան, չլնի աշխեն ինչ-որ բան ասե, լսի, չլնի թե ինչ-որ բան գիտի, կարող ման գյուղում էլ գիտեն։ Ինչ պետք է ասի, ուղղակի աշխենը երեխուց ձենն ա լսել, բայց մեկա, ես համոզեցի, որ իր ականջներին թվացել ա, Արշը գիտես, այսօր աշխենը կլսի, վաղը հեղինեն, մյուսօրն էլ ամողջ գյուղը կխոսա, որ մենք երեխա ունենք։ Ախր Շուշան ջան, որոշել էինք, որ… Այդ որոշումը արդեն հաշիվ չի, ես չեմ կարող սպասել այնքան, որ դու գնաս քաղաք գաս, հետո նոր մեզ տանես, լսում ես, մենք հենց վաղը պիտի գնանք քաղաք։ Գելուխը քարը, առորջ ուտ մեկնում ենք։ Արժեք ջան, հա, լսում ես, վաղը մեկնում ենք, Արժեք, մեզ շատ բան պետք չի, ես գիշերը ինչ ունենք, չունենք, ահավակեմ կկապեմ, եղավ, առավոտ շուտ կմեկնենք, շշ, պարես կնի։
Let's go.